rescue our strategic reserves around the European Union. Եվրամիությունն այս շաբաթ իր քաղաքացիներին խորհուրդ տվեց առնվազն 72 ժամվա սննդամթերքի պաշար հավաքել արտակարգ իրավիճակների համար։ Եվրոպական հանձնաժողովն իր ռազմավարության մեջ նշել է, որ միությունը նախապատրաստվում է տարբեր ռիսկերի, ներառյալ բնական աղետներին, կիբերհարձակումներին, աշխարհաքաղաքական ճգնաժամերին, ինչպես նաև Եվրամիության երկրների նկատմամբ զինված ագրեսիային։ Իսկ պատրաստ են եվրոպացիները անկանխատեսելի այդ սցենարներին։ We never lived such. Մենք երբեք նման իրավիճակում չենք եղել։ Իհարկե, մեզ անհրաժեշտ է պատրաստվել։ Հուսով եմ, Եվրամիությունը ցույց կտա ճանապարհը։ The European Union will guide and show the path. Food and water for 3 days. Կարծում եմ, Գերմանիայում 3 օրվա համար բավականաչափ սնունդ ու ջուր կունենամ։ Կարծում եմ, աղետների դեպքում տանը պետք է անհրաժեշտ պաշար ունենալ։ Պատրաստվելը լավ գաղափար է։ For catastrophes or something else. And so it's a good thing, I suppose. You think it's more necessary than Կարծում եք, որ սա հիմա ավելի անհրաժեշտ է, քան նախկինում։ Այո, հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրավիճակը, ահաբեկչության, պատերազմի փաստը, այո, պատրաստվելը կարող է օգտակար լինել։ War, it might be useful. Are you going to follow this? Կհետևեք այդ խորհրդին, եթե առաջիկա օրերին լսեք նման հայտարարություն։ Reason, a good reason to do that, of course. Եթե դրա համար բավարար պատճառ լինի, իհարկե, քանի որ մենք պատասխանատու մարդիկ ենք։ What would you buy? Դուք ի՞նչ կգնեիք պաշար հավաքելու համար։ Food, water, rice, something that Ջուր, սնունդ, բրինձ, այնպիսի սննդամթերք, որ կարելի է երկար պահել, օրինակ՝ պահածոներ։ Cans, I don't know, something like that. It seems so far away, this event. Անձամբ ես դեռ որևէ նախազգուշական միջոց չեմ ձեռնարկել, քանի որ դա կարծես թե այնքան էլ մոտ իրադարձություն չէ։ Բայց ես Շվեյցարիայից եմ, այնտեղ մենք զինվորական ծառայություն ունենք, և շատերը մտածում են, որ ցանկացած պահի պատրաստ պետք է լինել։ Ես գիտեմ, որ իմ գործընկերներից և ընկերներից շատերը դա անում են, իսկ եթե պաշտոնական հայտարարություն լինի, գուցե արժե տանը ջուր ունենալ և պատրաստ լինել։ Բայց մյուս կողմից այնքան էլ հաճելի չէ դրա մասին մտածելը, քանի որ ես չեմ ուզում պատրաստվել նման իրադարձության։ Do it, but in, like, my emotional state says, yeah, I don't want to be prepared for such an event. Եվրոպական հանձնաժողովի ճգնաժամային կառավարման և պատրաստվածության հարցերով հանձնակատար Հաջա Լահբիբը նշել է, որ Եվրամիության ողջ տարածքում մտահոգությունները տարբեր են, բայց բոլոր քաղաքացիները պետք է ջանք գործադրեն արտակարգ իրավիճակներին պատրաստ լինելու համար։ Պատրաստ լինել ամեն ինչին, սա պետք է լինի մեր նոր եվրոպական կենսակերպը, ասել է պաշտոնյան։ It's Hadja Lahbib. Welcome to What's in My Bag Survival Edition. First up, my glasses. Սոցիալական ցանցում հրապարակած տեսանյութում ճգնաժամային կառավարման հարցերով հանձնակատարը թվարկում է անհրաժեշտ իրերը, որոնք պետք են արտակարգ իրավիճակում 72 ժամ գոյատևելու համար։ Don't forget the matches and, of course, the lighter. 3 օրվա պաշարը ներառում է սնունդ, ջուր, փաստաթղթեր, մարտկոց, լապտեր, կանխիկ գումար, դեղորայք։ Don't forget your medication. You might need it because you never know.